Barev ner bolorin, yeterum noriz gıdıkna. Oma sik badu yani inçün gelara khil kitta veles kuchi katunen insa gort pes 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 ag viara. Ara ben beynu ara, gide sarayım gorzan gelen az gorza matov vetunan gorzi matov galisan. Uğuz ahçık çare mahtar, etam tere tere gişer mafesin ahçık çare. Ara tere tere asir isha Thomasik. Natasha kin uzunum kune mara. Ara beynu, yete esan kamel dudran çıkuni, yesen kunelu. Ya kuni ahbe, inzin, kezem kunelu debil. Sten asya la gyot bozu pyo sepi darat. Res, anger anger uhiye ne lu vopşum, handi pumit seto gali sen es. Tavutun, stagan bal nikin hanıma volpadi dur bal ses akşit nesma. Գիտես, ես նայում եմ, թե ինչպես է տղամարդը բացում դուրը ու հետևություն եմ անում դրանից։ Մենք արդյոք իրար համապատասխանում ենք, թե չէ։ Ասում եմ ո՞նց։ Ասում եմ, դե եթե տղամարդը կոպիտ ձևով է բանալին մսնում զամոկը, ուրեմն ինքը բռի չոբան անտաշի մեկն է։ Ու իմ համար չի։ Իսկ եթե ինքը մի քիչ դժվար է բանալին մսնում զամոկի մեջ, նշանակում է օպտնի չէ, էլի իմ համար չի։ Մեզ դու ո՞նց ես դուրը բացում, կյանքս։ Ասում եմ, դես կյանքս ո՞նց ու սկզբից զամոքի ծակը լզում եմ ու բանալին մսնում եմ։ Ես նորը պսակ զույքը ալում, ովշում, հաջորդ օրը ես հերը տղուն հարցնում, ասում եմ, հան, տղա ջան, մի բան արիր, ասում եմ, չէ, պապ, չի տալի, ասում եմ, միչեմ մերդ մաշնը չարնես, որ մի բան մեր մեջ չի լինելու։ Հայթում եմ, փոգ եմ վիզ դնում, մերդ մաշնը են արմում, գալիս են։ Հաջորդ օրը ասում է, հան, տղա ջան, մի բան էլ ասում է, չէ, այդ պապ ջան, հնել ուրիշ կապրիզը կոխի, ասում է, հնել ասում է, միչեմ նա թազա տուն չառնես մեր համար, ոչ մի սեքս, ոչ մի հարաբերություն։ Ասում է, արա, դե տղա ջան, զզվծրին, արա, ասում է, սերունդ էս ինչա դարսնի, մեր վախտ լավ չէր, ասում է, մորդ մի հատ հեծանի վառը սաղ դրանց ցեղին քունի։ Արա նորապսակ զույգը ալում, ստղենը լավ փորով ալում, էլի։ Ահա, ու պարկն են բանես աղջիկը սկսում է չտսնել փորին, սկյադի։ Մկյակ, թողես փորիդ վրա մի քիչ դհոլ նվագեն։ Մկկավ էլ դհոլը նվագես, պրծնես սիրտը տքաշի մի քիչ էլ իշնես ներքև ուզենս դուդուկ նվագես։ Ես կիսուրը ոպշում թազածնված երեխուն նայում այս հարսին ասմա։ Այ հարս, ասմա, ես երեխեն, տղուս, ընդհարապես նման չի, ես ինչ հաշիվա։ Ես հարսը գալիս է սիրուն յոպտեն բարձնում է վերև տռոսի կեիչոսնում ասմա։ Մամ ջան, էսի պուցա, քսերոքսի ապարատ չի։ Մնացած նա ամփոփենք նկարներով։ Արա ուզում է նոր ենք ընդունեն, որ էլ կնգան տպել չի կարելի։ Ասում աղ բերան է սկարքին, երգիրն ես ինձ սարքին արա։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։